Մայիսի 21-ից 23-ը Երևանում էր ԵԱՀԿ գլխավոր գրասենյակի անդրազգային սպառնալիքների վարչության պատվիրակությունը։ Մայիսի 21-ին ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արթուր Օսիկյանն ընդունեց պատվիրակության ղեկավար անդրազգային սպառնալիքների վարչության պատասխանատու Պոլ Պիկարին, ով ներկայացրեց ԵԱՀԿ գլխավոր գրասենյակի նորաստեղծ վարչության գործունեությունը ուղղված ահաբեկչության, կազմակերպված հանցավորության, կիբերհանցավորության, թմրանյութերի ապօրինի վաճառքի հակազդմանը։ Ներկայացվեց նաև ԵԱՀԿ-ի բաց բանալիների շտեմարանին մասնակցելու առաջարկություն, ինչը կնպաստի սահմանային վերահսկողությանը և էլեկտրոնային անձնագրերի համակարգերի իրագործմանը, ճամփորդական փաստաթղթերի անվտանգության ամրապնդմանը։ Այսի շրջանակներում մայիսի 22-ից 23-ը Արմենիա Մարիո Թյուրանոցում անցկացվեց սեմինար՝ շահագրգիռ գերատեսչությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Սեմինարի հիմնական թեման ահաբեկիչների և հանցագործների համար սահմանը դժվար անցանելի դարձնելն էր, ինչին բացման խոսքում անդրադարձան նաև ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Անդրեյ Սորոկինը և Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արթուր Օսիկյանը։ Սեմինարի մասնակիցները քննարկեցին Հայաստանում էլեկտրոնային անձնագրերի և ինքնությունը հաստատող էլեկտրոնային քարտերի ներդրման կարգը, ինչպես և խնդրին առնչվող մի շարք այլ հարցեր։ Երկօրյա սեմինարի հիմքում գործողությունների ազգային ծրագիրն էր, որը մշակվել է 2009 թվականին ԵԱՀԿ և Միգրացիայի միջազգային կազմակերպության կողմից։ Միկրոքարտերով կենսաչափական անձնագրերի ներդրումը բնորոշելով որպես ԱԲԿ-ների և հանցագործների կողմից ճամփորդական փաստաթղթերի կեղծումը դժվարանցնելուն ուղղված քայլ, Պոլ Պիկարը մասնավորապես ասաց. It's a win-win situation. ՀՄԿ ՀԲԴ-ն ապահովում է փոխադարձաբար շահավետ գործելակերպ, որովհետև եթե մի կողմից վերցնենք քաղաքացուն, որը հատում է սահմանակետը, նրա այդ ամբողջ արարողակարգը նրա հետ կապված շատ արագանում է։ Մյուս կողմից, ինչպես սահմանային հսկողության, այնպես է ներգրաված ոստիկանական ներկայացուցիչների համար, շատ հեշտանում է այն տվյալներին հասանելի դառնալը, որոնց միջոցով նրանք կարողանում են համոզվել, որ անձնագիրը իսկական։ ՀՄԿ ՀԲԴ-ին անդամակցելը նախ և առաջ ապահովում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը, մյուս կողմից նաև Հայաստանի Հանրապետության որպես պետության ապահովությունը, որովհետև կենսաչափական անձնագրերի միջոցով հնարավոր է լինում բացառել կեղծումը անձնագրերի և ապահովել իսկությունը նշված փաստաթղթերի։ Մայիսի 14-ին ոստիկանության Մարտունու բաժնի քրեական հետախույզները գողության մասին հերթական տեղեկությունն էին ստացել։ Նրանց օպերատիվ տեսադաշտում հայտնվեց Գեղարքունիքի մարզի Գեղահովիտ գյուղի բնակիչ Սամվել Գրեյանը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում մայիսի 14-ին ժամը 17-ին Սամվել Գրեյանը Մարտունի քաղաքի Երևանյան փողոցի բնակարաններից մեկից հայտնաբերվեց և գողության կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Մարտունու բաժին։ Գրեյանն աշխատում էր քաղաքի ավտոպայեստամասերի վաճառքի կետերից մեկում։ Բացատրական աշխատանքի շնորհիվ նա ոստիկանությունում խոստովանեց, որ 3 օր առաջ աշխատավայրում կեսօրն անց հարմար պահը որսալով դրամարկղից գողացել էր 200 000 դրամ։ Գումարն արդեն հասցրել էր ծախսել։ Նույն օրը ոստիկանություն հրավիրվեց և կատարվածի վերաբերյալ հաղորդում տվեց նաև տուժողը։ Քննությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մայիսի 22-ից 23-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 15 դեպքից բացահայտվել է 12-ը, գողության 23 դեպքից 12-ը, իսկ խուլիգանության 1 և խարդախության 6 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և գողության 2-ական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 2 պատահար, 2 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Արմավիրի մարզի Արատաշեն գյուղի բնակիչ 1964 թվականին ծնված Ռադիկ Ցոլակի Մկրտչյանը։ Ռադիկ Մկրտչյանը տարապում է հիշողության կորստով, հոգեկան հիվանդությամբ, մտավոր հետամնացությամբ և կաղում է ձախ ոտքից։ Ովքեր տեղեկություն ունեն նրա գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության վաղարշապատի կամ մոտակա բաժին։
Շուտով վերջին զանգն է հանրապետական մակարդակի միջոցառում, որ ամեն տարի ստիպում է պատկան մարմիններին, հատկապես ոստիկանությանը, մի քանի օր աշխատել կրկնապատիկ լարվածությամբ։ Տոնական տրամադրությունն անխաթար պահելու ջանքերը կարող են իզուր անցնել, եթե մեր քաղաքացիները նույնպես չդրսևորեն կրկնապատիկ պատասխանատվություն։ Մայիսի 23-ին ճանապարհային ոստիկանությունում կազմակերպված ասուլիսին հայտարարությամբ հանդես եկավ և լրագրողների հարցերին պատասխանեց ճանապարհապարեկային ծառայության բաժնի պետ, ոստիկանության գնդապետ Նորիկ Սարգսյանը։ Նախորդ տարիների փորձը ցույց տվեց, ինչքան էլ որ մենք հորդորում, պահանջում, խնդրում ենք ծնողներից, այնուամենայնիվ լինում են դեպքեր, որ վաղ առավոտյանից արդեն ղեկը հանձնած են լինում անչափահաս երեխաներին, դպրոցահասակ, այս շրջանավարտ երեխաներին։ Մենք ունենք այսօր և ընդհանուր պատահաների աճի միտում, և մանկահասակ երեխաների մասնակցությամբ տեղ ունեցած պատահաների աճի միտում ոստիկանության պետը հանձնարարական է տվել ճանապարհային ոստիկանությանը, որպեսզի կազմակերպենք անվտանգ երթևեկության միամսյակ։ Բոլոր դպրոցներին կցված են լինելու ճանապարհային ոստիկաներ, որոնք այդ և դպրոցի մոտակայքում և հարակից փողոցներում են կազմակերպելու իրենց ծառայությունը, ինչպես 24-ին, այնպես էլ մնացած բոլոր օրերին մինչև միամսյակի ավարտը։ Եվ նորից ու նորից կոչ եմ անում մեր ազգաբնակչությանը, հատկապես այս միամսյակի ընթացքում ամեն մեկս մեր անձնական կարգապահությամբ նպաստենք, որպիսի միամսյակը ավարտենք հնարավորինս քիչ ճանապարհատրանսպորտային պատահարներով, որը և բոլորիս գերակա խնդիրներ լինելու։